Օրինակ, դուք կուզենայի՞ք, որ նախկին նախագահները խորհրդարանական ընտրություններին մասնակցեն։ Օրինակ, նախկին մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը կարծում է, որ դրանով կսնուցեն Փաշինյանին։ Դուք ի՞նչ կարծիք ունեք։ Անկեղծ եմ ասում, իրոք չեմ կարող ասել։ Միայն այն կասեմ, որ մի քիչ մեր երկրի վիճակը լավանա, բարելավի, մի քիչ մենք մեկս մեկին սիրենք, այդ հարգենք, որ մեզ մոտ ամեն ինչ լավ լինի, որովհետև մենք պիտի առաջի հերթին սիրենք մեր այդ հայրենիքը։ Արման Թաթոյանը ճիշտ է ասում։ Ասինքն, ժողովուրդը կասի, լիշ բը իրան չտամ, իրան տամ։ Այդ նույն սկզբունքը, երբ որ աշխատեց Լևոնից հետ, մեր մոտ դա աշխատում է, Հայաստանում այդ սկզբունքը աշխատում է։ Վատը նա չլի, էս մեկը լի։ Թող մաքրվեն ընդհանրապես իրանք օրբիտայից։ Այդ երեքն են, չորսն են, թող մաքրվեն։ Դու գնա, ես գնամ, նա գնա, ջահել գնան, ջահել կադրեր գնան, որոնք ցավացել են այս երկրի համար։ Թե չէ իրանք ինչ։ Իրանք գալիս են ծեծված թեմայա, իրանց ունեցվածքը պահելու համար, ուրիշ ոչ մի բան։ Պարզապես, բառից բուն իմաստով շնորհակալություն։ Ես ժողովրդի կողմնակից մարդ եմ, ժողովրդական մարդ եմ, սենց ասեմ։ Եթե նրանք մասնակցեն, ուրեմն էնի շարքից դուրս է գալիս Նիկոլը։ Ես այդ ձևի եմ կարծում։ Չեմ ընդունում ոչ մեկին։ Պատկերացրեք, ստեղ ոչ մեկին չեմ պատկերացնում։ Պիտի դրսից ինչ-որ մեկին բերեն, բայց հայ, որ ոչ մեկի շահերը չպաշտպանի։ Միայն ու միայն նոր իշխանություն։ Ինձ համար բոլորն է մե հավասար է։ Հեչ մեկն էլ օգուտ տվող չէ, ատորի կռիվ է սաղ։ Ճիշտ չէ՞։ Ինչի՞ չէ։ Կարելի է։ Ասած, ես այստեղ չեմ ապրել, չգիտեմ ով ոնց է ղեկավարել, ինչ է արել։ Ոչ, բացարձակ։ Նախկինները ոչ մեկը, ոչ էլ ներկաները, ճիշտն ասած։ Ոչ մեկն էլ նոր ուժեր ա պետք։ Գող, ավազակ, բան, կպել են նախնի։ Ահա հենց դրանք են խանգարում, որ մարդիկ չեն կարող ընտրություն անեն։ Նախնիները 35 տարի պահել են։ Հիմիկ էլ ով լինում ա լինի, թե Ղարաբաղը վերցնի։ Չտա, չծախի։ Ղարաբաղը ծախել։ Նիկոլն է չեմ հարգում, Քոչարյանն է, Սերժն է։ Քաղաքական ոչ մի հարցի չեմ կարա պատասխանել։ Թող բոլորն էլ մասնակցեն, ով կանցնի, թող անցնի։ Չգիտեմ, Վալիկ ջան։ Մենք դեմոկրատական երկրում ենք ապրում, կարող եմ ես էլ դնել։ Կներեք։ Ոչ մեկ չի ընտրի, ինձ համար խելացի մարդ չի ընտրի։ Իրանք ով որ այդ աղբյուրից ծնվել են, այդ կաշառակերները, դրանց բարեկամները կարող է, բայց ես չէ։ Նիկոլից էլի դժգոհ եմ, մի մտածի, որտեղ շատ թույլ մարդ է։ Բայց նախկին նախագահները շատ ուժեղ են, այս երկրին պետք են։ Դժվարանում եմ այդ հարցին պատասխանեմ, բայց Թաթոյանի դեմ չեմ, այնպես թունավորված է իրանց դեմ։ Իրանց գուցե այնքան սխալներ չունեն, ինչքան թունավորել են։ Դե մասնակցեցին 100% Նիկոլ Փաշինյան կընտրվի։ Եթե չմասնակցեցին, Նիկոլ Փաշինյան չի ընտրվի։ Առայժմ մառախուղ է։ Ոչ մեկին։